ezt kapcsolatban, hogy megjegyzettem, hogy akár nem szedjük a szint, mert ez is kiszállt a szintre, hogy egy helyben vagyunk, hogy az a negatív, mert a már tíz megvora vakte, ez kapcs, ami nincs, ez kapcsolatban, hogy talán egy, ha már egy utcai, aftahalani, szállodó, veli, որը ազգատիվ
բայց ես կարողանալի եմ որ այս երևույթը չորտեր նաև բնականոն զարգացման արդյունք էր, որովհետև իշխանությունների, քաղաքական իշխանությունների կողմից 2018 թվականին եւ 2019 թվականի սկզբին չեղան ներսել, որ այդ մարդիկ պատկերացնում են քաղաքական իշխանության իսկական դերը, իսկական նշանակությունը, որ այն արտաքաղաքական իշխանություն է եւ շատ տրամաբանական էր քաղաքական իշխանությունների տեսակետից, շատ տրամաբանական էր այս տեսակետից, ինչպես վերցվեց վերահսկողություն սահմանվեց ըստ իշխանության նկատմամբ, այս ժողովրդական դրողով, եթե այդպես կարելի ասել, շրջապատված ազգային ժողովը, որից հետո շարունակ հարցերը կարգավորվեցին, փորձարկված ճարապարով փորձ կատարվեց հանրական իշխանության հարցերը լուծում։ Եվ բարեբախտաբար կարող եմ ասել, որ այստեղ մեր քաղաքացիական հասարակությունը, մեր հանրային այսպես տարբեր ուժեր իսկապես ցույց տվեցին հասունության շատ կարևոր մակարդակ, որը գավաթեսության տեղիք է տալիս, որի արդյունքում իշխանությունների ոչ ամբողջությամբ հաջողվեց իր ծրագրերը իրականացնել։ Իրականում պետք է նշել, որ որոշ հաջողություններ քաղաքական իշխանությունները այստեղ ունեցան եւ մեր պետականությունը այստեղ կորուստներ ունեցան, այստեղ ոչ ամբողջական չի մասին եմ խոսում։ Օրինակ դրան հաջորդեցին նաեւ կոնկրետ գործողություններ, կոնկրետ որոշ հայտնի ամենա այսպես նուրբ իրավական խնդիր, որ մեր էջում կարողան ուղղությունից մեկը երևի ամեն առաջինը երկրորդ նախագահի նպատակով դատավարությունը, եւ այն դատավորը, որ այդ դատավարությունը իրականացնում էր, նրա նպատակ իրականացվեցին չլսված վերջին տարիներին ամենապես ռեգրեսիաներ, դրանք դրսևորվեցին աշխատասենյակի հուզարկության, որոնք այդ հուզարկությունը թե փաստաբանների մտքում, թե մասնագետների մտքում կոպիտ խախտումներով էր դրսևորվում, ցույց բոլորի կլիքվեց սենյակը, հետո անմիջապես բարձրագույն դատական խորհուրդը հեշտությամբ եւ սա խիստ քննադատելի է, եւ այս ամենից հետո բարձրագույն դատական խորհուրդի որպես անկախ պարտության մասին շատ դժվար է խոսել, հեշտությամբ տվեց հնարավորություն որպեսզի դատական առաջադրվի եւ արդեն հասնել չի բայց մեղադրել վարքավիճակում է, բայց հարցը օրացավ այս գործում, որովհետև այս խնդիրը կարծում եմ ամենևին այդ իրավունքի հետ կապ չունեցող այսպես ձևավորվել մեղադրանքը չէր, այլ որովհետև այլ նպատակներ էին։ Սա կարելի է համարել այս արգելափակման եւ ընդհանրապես իշխանությունների քաղաքական մոտեցումների բացասական հետևանքներից մեկը։ Իսկ կողմից մեկ օրինակ ունենք այս համատրական դատարանի պատկերը, որը գնահատել է 2018 թվականը կարևոր հարցարանքներով։ Անկախ քաղաքական կողմնորոշումներից այսօր ակնհայտ է, որ մարդկանց մոտ կա ընկալում, այս համատրական դատարանը կախված չէ իշխող քաղաքական ուժից։ Անկախ իրականությունից այդպիսի ընկալում մեր երկրում կարծում եմ երբևէ չի եղել։ Եվ սա հետաքրքիր ձեռբերում կարելի է համարել, որ մեր համատրական դատարանը դատարանի դատավորներին ստացել է շանս այս անկախության այսպես անկախությունը կապիտալիզացնել իսկապես մարդու իրավունքների ուղղված և իրավունքի զարգացման ուղղված որոշումներով։ Այսպիսի որոշումները իրականում միշտ են կայացել, բայց ասում դրանց արժեքավորությունը շատ ավելի մեծ կարող է։ Եվ եթե մենք փորձում ենք այս տեսանկյունից գնահատել, ապա ավելի պատահական չէ, որ մի շատ անհաջող գործեր կատարվեցին իշխող քաղաքական ուժի կողմից, համալրական դատարանը նույնպես նվաճելու, բայց օգտագործել, որովհետև այլ բանի մասին չենք կարող խոսել համադրելով օրենքներ, արխիվական պատասխանատվության հարցեր, հոգեբանական ճնշում եւ այլն, որպես բոլորը իրականում արելու, բայց այն չի հաջողվում։ Եվ այսօր մենք հասնելով 2020 թվականին գտնվում ենք այն իրավիճակում, երբ որ ընդունվել է ազգային ժողովի կողմից օրենք, որը դեռևս շատ կարևոր որոշում է այստեղ կայացնելու, ստորագրել օրենքի ուժի մեջ մտցնել, թե չստորագրել, մեթոդը դնել, իսկ դրա միակ սահմանադրական ճանապարհը օրենքի սահմանադրական դատարանը մարգելն է։ Եվ այս իրավիճակում մենք փաստորեն հասել ենք նրա, որ իշխանությունների այսպես այս պահին պլանը համարում է չակերտավոր կամավոր հնարավորություն տալու սահմանադրական դատարանի դատավորների հեռանալու իրենց պաշտոնից։ Բայց պատկերացումը հանրային կարծիքում հավական մեծ նշան ունի այն մոտեցումը, որ իրենք
Եթե դու անձի էթիկայից դուրս առաջարկություն ես անում, այդ որ անձի, որի քարտակիչը պայմանավորված է բարձր էթիկական հարցերով, իսկ ուրեմն նշել որ հավատացա այս համատեղական դատարանի մասին, որ այս համատեղական դատարանի դատարանը պետք է բարձր բարոյական հարցերով լինի, տարբերություն շատ ուրիշ ոլորտների, որտեղ այսպիսի ֆորմալ բաց չկա։ Դա արդեն իրավունքին հակասող երևույթ է։ Դա արդեն մի բան է, որ աննորմալ երևույթ է։ Դու մարդուն ասում ես, թե արի դու մարդության հաշվին երկար տարիներ ապրի, աշխատ եկամտունից։ Եվ ես այդ միս ունեմ, որ անկախ արդյունքից դրա հարաբերություն նախագահի ինչպեսի որոշում կայացնի հետագայում ինչ պրոցեսներ կունենան, ես չեմ իմանում սահմանադրական դատարանի դատավորներ որ պատրաստ են մեզ էթիկայի խախտում հանդիսացնող և ըստ էության իրենց սահմանադրական դատարանի դատավոր լինելու մանկապարտեզ կասած դատավորով որոշումը կայացնել, եթե իհարկե այստեղ մենք գործում ենք կամավոր երևույթի հետ։ Ոչ միայն դատական իշխանության վերաբերյալ այսպես ապահովումները, թիվ 1 ապահովումները, այլ օրինակ, այլ այսպես դատավար պարտիների, դրանց թվում շատ կարևոր է Ռուսիայի կառավարման հանձնաժողովի ոչ պարտությունը։ Տեսեք, այս հանձնաժողովը ինչ է իրենց ներկայացնում։ Դա ըստ էության մեր ռուսական իշխանությունների, քաղաքական իշխանությունների տեսն է, ինստիտուցիոնալ տեսն է։ Այս առաջին և կարելի ասել իրավական միակ պարտիներն էր, որ դրանք ձևավորեցին որպես այդպիսի է, պարմինը գոյություն չուներ, բայց դրա կողմից գոյություն ուներ այդ պարմինի նախագիծը, օրենքի տեսքով, այսպես նախկին ժամանակակից հարվածից վերացած։ Այդ նախագիծը բազում փորձարարությունների էր ենթարկվել, նախկին քաղաքական իշխանությունների բազմաթիվ զիջումների էին գնացել, որպիսի այս պարմինը շատ ավելի լուրջ ժողովրդական շատ ավելի մեծ համապատասխանելի միջազգային ստանդարտներ։ Հրաժարվել են քաղաքական ճարապարով մարմինը ձևավորելու որոշումից և դրա փոխարեն պրոֆեսիոնալ ձևով պետք է մարմինը ձևավորվեր, որը պետք է ձևավորվեր ոչ թե 2015 թվականի վերջերին, ոչ թե 2018 թվականին։ Նրա հասկանալի է, շարակողության առաջին ժամանակակից մի քանի ամիսների ընթացքում այո դժվար էր պատկերացնել, որ սատիվ մեկ առաջնահերթություն է, բայց մեկ կես տարի ընթացքում նույնպես ընդունելի հնարքի համարը չի կա։ Ինչ արեց իշխող քաղաքական ուժը, միակ ինստիտուտը ձևավորելու հարցում, որ ունենալով նախագիծը, նախագիծը փոխեց, նախագիծը ասել որ փոխացնում է ոչ թե օրենքի նախագիծը, օրենքը ընդունված էր, այլ այսպես շինարարական տեսակետից նախագիծ, նախագիծը փոխեց, հարմարեցրեց իր ճաշակին և վերցութային կարգի փոխարեն նախատեսեց ուղղակի քաղաքական նշանակումներ, 5 մասնակցի գաղտաններ, ուրեմն քաղաքական ուժերի կողմից ներկայացվող Բարսելոնիական խորհրդի և կառավարության կողմից ներկայացվում և հաստատում է ազգային ժողովը։ Այդ որում սահմանադրական դատարանի մասով մենք շատ լավ փորձ ունենք և բոլոր քաղաքական ուժերի առանձնահատուկ բարձում են ներողություն, աշխերի առաջ ունեն այն փորձը, որ սահմանադրական դատարանի դատավոր, եթե առաջադրվում է իշխող քաղաքական ուժի սահմանադրական դատարանի մասով, Սահմանադրական դատարանի դատավոր առաջադրվել է իշխող քաղաքական ուժի ոչ ցանկալի տեխնացում, շատ հեշտությամբ իշխող քաղաքական ուժը երկու չեզոք տեխնացումների ուղղակի ջնջեց, ըստ վերաբերում է Կոռոմայսյանին և Ապրոմովաշին։ Այս փորձը աչքի առաջ ունենալով, ես չեմ կարծում, որ որևէ ուժ պատրաստ է դեր առաջադրել Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի որևէ տեխնացումի, որը ընդունելի չէ դիմի իշխող քաղաքական ուժի և նրա կողմից իր վերահսկող ազգային ժողովի առաջ։ Եվ եղան նշանակումներ, երկու անձը ընդհանրական հանրությանը սույս ծանոթ և պետք է ասեմ, որ ոչ բացասական դրական առումով ծանոթ, իրենց տարբեր ոլորտների գործունեության հետ կապված երեք անձ առհասարակ հանրությանը ծանոթ չէին, մեկ անձի միայն ազգանունը շատ ծանոթ, Պաշինյանը ազգանունը ազատ ծանոթ, հանձնաժողովը ստեցվեց, որ հսկայական ֆունկցիաներ տրամադրվեցին և նաև դատական իշխանության նկատմամբ վերահսկողությունից մենք տեսանք, որ այստեղ մենք ունեցանք ոչ այնքան հաջող փորձ։ Ստանդը պետք է արձանագրել, որ ավելի դրական չէ, որից ասեմ, որովհետև այդ մրցութային իսկապես ապացույց ենթադրող մոդելի փոխարեն հետ քայլարվեց, լուրջ հետ քայլարվեց այս պարտիկը ստեղծել դարձավ քաղաքական։ Եվ եթե չեմ սխալվում, արդեն մեկ թե երկու դիմումներ են դրանք ստացել,
Եվ կարծեմ, թե այս քաղաքական բնույթի համահունչ որոշումը արդեն իսկ կայացվել է, չէ՞ սպանում։ Մեկ այսպես դրում էր ներկայացվել, կապված այս հնգստացող դատավորներ արտահայտությանը, որ վարչապետները չեցին, ու մարդիկ հրաժարվեցին այս բարութը դուներ այս հարցը, կարծում եմ, որ Եվ ստացվում է սա այսպես առաջին, ես շատ արագ գնացած բոլորի մասին շատ արագ գնացա, երկակի ստանդարտներ։ Երկակի ստանդարտների բլոգը կոլոնիս աչքի առաջ է, վերջերս ունեցավ դաշնակցության գործողությունը, մի քանի օրերով արվել էր Երևանի փողոց, միանգամից կիրառվեց իրավական և ֆիզիկական միջոցներ ձեռնարկեց։ Մի քանի ամիս առաջ պրոիշխանական ուժերի կողմից Երևան Էջմիածի մայրուղիներ պահվել, որոնք տեսակությունները ամեն ինչ կա, որևէ մեկի նկատմամբ գործադրելուց ոչ ֆիզիկական ուժ, ոչ ոչ էլ իրավական միջոցներ, ոչ ոչ ձեռնարկվեցին։ Ես որպես իրավաբան, այսպես շատ հստակ դեպքի համադրելի օրինակ էր։ Համադրելի օրինակ էր երկու երիտասարդներ էր երկու դատավորին։ Իմ կարծիքով ոչ ճիշտ, ես ասում եմ, երբ պատրաստել եմ դրել, ոչ ճիշտ վարքագիծ դրսևորեցի դատավորներից մեկի նկատմամբ, նրան տվեցին հանց, բայց ոչ ճիշտը մի բան է, իրավականը մեկ այլ բան է։ Եվ նրանց նկատմամբ դատավորը չնայած հաղորդում ներկայացրեց դատավորի վիրավորանքին, ասում, բայց արդարադատությունը ոչ ընդդեմ մեղադրանքներ, բավականաչափ մեղադրանք դրվեց, և մարդիկ հիշեցին, որ ախր մի քանի ամիս առաջ սահմանվել դատարի դատավորներից մեկի նկատմամբ շատ ավելի վատ վերաբերմունք էր դրսևորվում մարդկանց ֆիզիկական վիճակությունը, որով հետևով դա չառաջացրեց։ Երկակի ստանդարտներ չեն, ֆակապետ երկակի ստանդարտներ։ Հաջորդը շատ արագ, երրորդ բլոկը, որի մասին կարելի է խոսել, նա քաղաքական դեպահոսների ռեստորի գործերը, ամենևի պարտադիր չէ, որ ռեստորի գործերը զենքերով այդ ամբողջ տեղեկատվական գրողները, որ մենք տեսնում ենք համացանցերում, բայց դրանք ինչ են, եթե ոչ ռեստելու գործը, բայց դրանք ինչ են, եթե ոչ մարդկանց ստիպելու, որպեսզի նրանք հանրային գործնեցուն չիրապարացնեն քննադատական վերաբերմունքի դրսևորումը։ Այնուամենայնիվ վերջին դրսևորումը, որ գիտեք, ես չէի սպասում, անկեղծ ասած չէի սպասում, կարող է անգամ հենիկ Մխիթարյանի հասցեին, նրա մայրիկի հասցեին, որպեսզի բաներ, որ ակի տեսենք ուր է հասել դեպրատացիան, իսկ սա ինչ է, սա մենք գործի կրեստելու մի մանոցում։ Բայց մենակ սա չէ, մենք ինչ ենք մորանում, որինակ ակտիվ գործունեցուն իրականացնող հանրային գործիչ, Գարեգ Մալյանի նկատմամբ հարցակումն է, այդ տեսակությունները ամեն ինչ կան, և ճիշտ է քրեական գործ հարուցվեց, լավը որ պետությունը այստեղ արձանագրեց, արձանագրեց, բայց որևէ մեկ այստեղ տարբերություն հակաիշխանական գործողությունների կատարողներ, որևէ մեկի նկատմամբ Կաղապար չառաջացավ համապան միջոցընտրել, ավելիքիս համապան միջոցընտրել, կանց տորակություն չէ ավելի մասին։ Ինչ էի որանում այլի ակումի նկատմամբ հարցակումը, չեմ իմանում արդյունքի շարքում կարելի է դասել, ոչ, բայց շատ տարակուսելի էր և շատ վատ այսպես ուղերձեր պարունակությունը ժողովում, որակերտի հետ կապված միջադեպությանը առաջ և այսպես արդյունքությունը միսում է այս դիլիմությունը։ Ամփոփելով ներկայացնեմ, որ 2015 թվականում Ճապոնիա բավական մեծ դիներ է ունեցել թվականի կազմում մարտահրավերները, որոնք որ ըստ էության հակասություն առաջացրեցին ինչ-որ քաղաքական ուժի բարձրացած դրոշների դրված տեքստերի և իրականության մեջ, և նաև ինստիտուցիոնալ որոշակի մարտահրավերներ ձևավորեցին մեր հանրության համար։ 2020 թվականը ես կհամարեի ճամանակահատված, որտեղ որ ինչ-որ առումով այս հակատությունները ավելի տեսնվեն, բայց մյուս տեսակից ակնհայտ է, որ այսպես առողջ շատված է քաղաքացիական հասարակության առավել ամրանում է, և սա հույս է ներշնչում, որ շատ ավելի շատ հարցեր մեզ բոլորիս կհաջողվի ունենալ դրական լուծումներ։ Իսկ Արթուրի Իրանյանի տեսանկյունից, Լևոն Աշխատի տեսանկյունից, մեծ հաշվում կարևոր չէ, թե ով է քաղաքական իշխանությունը, կարևոր է, թե ինչպեսի օրակարգ է այս հասարակում, ինչպեսի քաղաքականություն է իրականացնում։ Եվ մեր համար շատ ուրախալի է, որ այս բալանսը կարծեք թե մեր հանրային դաշտում վերականգնվում է։ Շնորհակալություն։